A320-ը Կուրալյան ավիաուղիների ինքնաթիռ երկու օդաչուները, որոնց վարած օդանավարտակարգ վայրէջք էր կատարել Եգիպտացորենի դաշտում, երկու անգամ նախազգուշացվել են թռչող թռչունների մասին։ Սա պարզ է դառնում դիսպետչերի հետ նրանց հաղորդակցության գաղտնազերծումից։ Նշվում է, որ օդաչուները երկնքում թռչունների մասին նախազգուշացվել են երկու անգամ՝ ժամը 6-ին և ժամը 6:12-ին։ Թռիչքը թույլատրում եմ, նկատվում են թռչունների առանձին թռիչքներ, ասել է դիսպետչերը։ Հիշեցնենք, որ ինքնաթիռը արտակարգ վայրէջք է կատարել թռչնի պատճառով, որը ընկել է շարժիչի մեջ և խափանել այն։ Ինքնաթիռում եղել է 226 ուղևոր, անձնակազմի 7 անդամ, 10 մարդ թեթև վնասվածքներ են ստացել։ Եվ շարունակենք այս թեման մեր տաղավարում, մեր հյուր այժմ Դմիտրի Ադբաշյանն է, Հայաստանի ազգային ավիացիոն միավորման նախագահը։ Բարև ձեզ, պարոն Ադբաշյան, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Ես ուզում եմ հենց այս վերջի թարմ տեղեկատվությունից սկսենք։ Հայտնի է դարձել, որ դիսպետչերը նախազգուշացրել է երկու անգամ թռչունների առկայության մասին, բայց այնուամենայնիվ թույլտվություն տվել է թռիչքի։ Չեմ կարծում, որ դիսպետչերը սխալ է գործել։ Ուզում եմ հարցնել, թե ըստ էության ստացվում է, որ թռչունների առկայությունը օդում շատ ինչ-որ լուրջ հանգամանք չէ թռիչքը չթույլատրելու համար։ Դիսպետչերը ավելի լավ կաներ, եթե թռչուններն կզգուշացներ, որ այդ երկու րոպեից հետո այդ տրայեկտորիայի վրա դուք չհայտնվեք, որտեղ շուտով ինքնաթիռ ստեղ պետք է թռնի ու կարողը դուք վնասվեք, հասկանում եք։ Ինչ է նշանում օդաչուններին զգուշացրեցին, ինքը օդաչուն ինչ պիտի անի, դա վարգյանների հարցը, եթե թռչունը եկավ մտավ շարժիչների մեջ, շարժիչները դադարեցնում են իրանց աշխատանքները ու ինքնաթիռը պետք է ընկնի։ Պարոն Ադբաշյան, հետաքրքիր հարց առաջացավ, միջազգային պրակտիկա կա, հա, եթե թռիչքից առաջ կամ անմիջապես արդեն թռիչքը երբ մեկնարկել է, այլևս հնարավոր չէ որևէ բան փոխել, նկատվում են թռչուններ, ի՞նչ պետք է անի դիսպետչերը, ի՞նչ, որ գործողությունն է այս դեպքում ճիշտ։ Ինչ-որ առանձնահատուկ գործողություն նշանակված չկա, պետք է ապահովեն, որ ուղղակի թռչունները օդանավակայանի օդի տարածքում չհայտնվեն։ Ես գիտեք, երևի մի քանի տարի առաջ Ղարաբաղում եմ աշխատել ու առաջի գործողությունը, որ ես ընդեղ արել եմ, ընդեղ օդանավակայանին կպած տեղ կար, որտեղ որ ամբողջ աղբը Ստեփանակերտի գնում թափում էին։ Առաջի հարցը, ինչով ես զբաղվեցի, այդպես կոչված սվալկան այդտեղից վերացրեցի։ Նկատի ունեք, այդ աղբավայրում մեծ քանակությամբ թռչուններ կհավաքվեն և խոչընդոտ կլինեն թռիչքների համար։ Միշտ լիքն են, սնվում են, ապրում են ընդեղ և այլն։ Առհասարակ ըստ վիճակագրության այսպիսի դեպքեր ինչ հավանականությամբ, ինչ հաճախականությամբ են պատահում։ Վերջերս մի հատ հրապարակման հետ ծանոթացա, որտեղ ասվում էր, որ միայն Ռուսաստանի տարածքում տարեկան մոտ 1000 այսպիսի դեպք է լինում, երբ թռչունները բախվում են ինքնաթիռին, նկատի ունեն մեծ երամներ թռչունների, խոսքը իհարկե 1-2 թռչունի մասին չէ։ Կա այդպիսի վիճակագրություն։ Ես ստատիստիկա չունեմ ու չեմ կարող ասել, թե տարվակ տրվածքով քանի անգամ այդ դեպքերը պատահում են։ Ուղղակի անթույլատրելի է, որ օդանավակայան կպած այդպեսի աղբավար լինի, պետք է մաքուր պահեն, թռչուններ չլինեն։ Երբեմն ես հասկանում եմ, աղբավայրը կարելի է մաքրել կամ կարելի այնպես անել, որ չլինի այդ աղբավայրը, բայց երբեմն լինում են, օրինակ, օդանավականին հարակից ցորենի դաշտեր, որտեղ ևս թռչուններ են գալիս, օդանավականին հարակից լճեր, գետեր, ջրային զանգվածներ, որոնք ևս գրավում են թռչունների, կամ այլ ինչ-որ գյուղատնտեսական նշանակության դաշտեր, որոնք ևս անտառներ, չգիտեմ, այսինքն բնական զոնաներ, որոնք ապահովում են, այսպես ասենք, թռչունների առկայությունը, այդ դեպքում ինչպես կարելի է կանխել թռչունների… Գոյություն ունի միջազգային փորձ, զարգացած երկիրները ունեն հատուկ սարքեր, որոնք ակուստիկ, ուրեմն… Ձայնային ազդանշանների միջոցով խափանում են թռչուններին ու նրանք փախնում են։
Մինչև որ բարձրության վրա են թռչունները հայտնվում, իհարկե շատ բարձր չեն կարող թռչել թռչունները, այսինքն վերելքի ժամանակ ինչ որ հատվածում են վտանգներ կա։ Ես տեսել եմ մոտ 3000-ի վրա։ Մինչև 3000 ամպերից վերև եմ տեսել ընդհանրապես թռչունները։ Այնպես որ դա մեծ լուրջ խնդրեմա է։ Ու պատկերացնում եք, ինքնատիրները իհարկե հաշվված են, օրինակ ապակին օդաչուների դեմի պարպրիսը, այդպես ասեմ, չէ՞, հաշվում է, որ 2 կիլոգրամանոց թռչունը 800 կիլոմետր ժամ արագությամբ կարող է գա ու խփի, ու այդ ապակին պետք է չվնասվի, տենց են հաշվարկում այդ ապակիների ամրությունը, բայց թե լավ չի, եթե շարժիչների մեջ մտան, ոնց որ ես դեպքը, չէ՞, շարժիչը կարող է իր աշխատանքը դադարել։ Այսինքն հիմնականում խնդիրը առաջանում է այն ժամանակ, երբ որ թռչունները հայտնվում են շարժիչի մեջ։ Մյուս դեպքերում երբ կպում է ապակուն կամ այլտեղ խնդիր չի առաջանում ըստեյության։ Ձեր օդաչուի պրակտիկայում այդպիսի դեպք եղել է թռչունների հետ ինքնաթիռի բախման։ Եթե ասեմ չի եղել, կհավատաք։ Չէ, նկատում եմ լուրջ դեպք, որը ինչ-որ այլ գործողությունների է բխեցրել, չգիտեմ, գուցե արտակարգ վայրեջք է տեղ ունեցել կամ որը ստանդարտ չի անցել, այսինքն դրանով պայմանավորված դուք այլ գործողություն եք արել։ Թռչունները մտնում էին շարժիչների մեջ, վայրիջից հետո հայտնվում էր, որ ինչ-որ այդ շարժիչի մեջ թռչունների հետքեր կա, չէ՞, կարող է դաժե մի քիչ վնասել են այդ շարժիչը, այդքան դեպքեր շատ են եղել, բայց այս դեպքի նման դեպք… Հավանաբար խոսքը շատ թռչունների մասն է, այսինքն մխրճվել են շարժիչի մեջ, չգիտեմ, մի քանի տասնյակ գուցե, որովհետև ըստ տրամաբանության 1-2 թռչունը դժվար է խափանել։ Խափանել են օդի մուտքը շարժիչի մեջ, ու շարժիչները իրանց աշխատանքները դադարեցրել են, իհարկե, դրա համար շատ պետք է, մի 15-20 թռչուն պիտի է։ Շատ ավելի լուրջ գործոն է վտանգի առումով կայծակը, հա, կայծակնահարությունը, ես ինչքան հասկանում եմ։ Կայծակը, օրինակ, ինձ չեմ կարող ասել, քանի անգամ իմ ինքնատիրը կայծակները խփել են։ Ամեն մի ինքնատիր ունի օդանավ, ունի հատուկ տեխնիկական սարքեր, այսինքն դա սպասվող դեպք է։ Հիմա այս դեպքում ես ինչքան հասկանում եմ, արդեն օդաչուի պրոֆեսիոնալ լինել այդքան կարևոր չէ, հա, կախված նրանից, թե կայծակը որ հատվածին է խփում ինքնաթիռը, կա այդպիսի դրամաբանություն միտք։ Ժամանակակից չէ, ինչ անի օդաչուն, երբ խփում է կայծակը։ Ես Դամադեդովայում Վնուկովայում պատրաստում եմ վայրիչքի, Իլ-86 ինքնաթիռով։ Արդեն իջել էինք մինչև 600 մետր ու ամբերի տակով անցնում էինք, պատրաստում էինք, որ շասիները բաց թողենք, թևերից որ դուրս են գալիս զակրիլքեքը, հետո պիտի անեինք 3-րդ, 4-րդ հրազվարոտը ու իջնեինք Վնուկովայում. Ու այդ մոմենտի տակ հանգարց մի հատ ատոմային ռումբ, ոնց որ լինի, կայծակը խփեց, ես մի քանի րոպե ու խուլ էի ու ոչ մի բան չէի տեսնում ու մտքովս մտածում էի, ես այս աշխարհում եմ, թե արդեն մյուս աշխարհում, հասկանու՞մ, մոտ 3-4 րոպե, հետո կամաց-կամաց սկսել եմ լսել, տեսնել, եվ այլն եվ այլ։ Դա ձեր պրակտիկայում ամենալուրջ դեպքն է եղել։ Հա, վայրիչից հետո ինժեներներ են կանչեցի, ասեցի, սենց բան է եղել, ստուգեք ինքնատիրը, որովհետև կարող է ինքնատիրը մագնիսացվի ու նավիգացիոն համակարգերը, իրանց աշխատանքները վատանա, էլի։ Կոնկրետ վերադառնալով նորից այդ Ժուկովսկի օդանավականի դեպքին, երբ որ ինքնաթիռը հայտնվում է նման իրավիճակում, ճիշտ է վարվել, հա, օդաչուն չի բացել շասիները, այսպես ինքնաթիռի, հա, ասենք փորի վրա վայրեջք է կատարել եւ դա գնահատվել է ճիշտ, հերոսի կոչում են նույնիսկ այդ մարդկանց տվել, այդ նման դեպքերում հաջող վայրեջքի հավանականությունը ինչքան է։ Նրանք ուղղակի չեն հասրել շասիները բաց թողան, որովհետև այդքան շուտ ամեն ինչը ստացան, նրանք նոր
շասիները հավաքեցին ու մտան այդ թռչուններին մեջ։ Ու շարժիչները իրանց աշխատանքը դադարեցրեց, այդ մի քանի վարգյանի մեջ շասիները, եթե դաժե ինքը ուզենար բաց թողալ, նրանք չէին դուրս գա այդ մի քանի վարգյանի մեջ։ Ու գործը կփչացնեն, ինքը արդեն ուրիշ պրոբլեմների մասին էր մտածում։ Բայց նրանք կարծես թե ասել են, որ չէին բացելու շասիները, որովհետև փափուկ վայրեջք ավելի միտումնավոր են արել, ճիշտ են արել, այո։ Բայց իմ կարծիքով ուղղակի չնել հասցրել դրա մասին մտածել։ Լավ, անկախ դրանից նման իրավիճակներում ինքնաթիռը փրկելու հավանականությունը ինչքան է, արձագանքից, որ եղավ այս դեպքի շուրջ, ես հասկանում եմ, որ շատ փոքր է, եւ դրա համար այդ մարդկանց արարքը իրոք հերոսություն է գնահատվել։ Շատ են խոսում վերջին տարիներս այդպես կոչված չլովեչեսկի ֆակտոր, մարդկային ֆակտորի մասին։ Ահա դեպք, որ մարդային ֆակտորը փրկեց, չէ՞, այդ դրությունից։ Մի ամիս առաջ կենթանի ինքնաթիռ աշխատող շարժիչներով չի կարողացավ նորմալ իջնել նստել Շերեմետևոյում, հիշում եք։ Հիշում եմ, իհարկե։ Տասնյակ մարդիկ զոհվեցին, ինքնաթիռի կեսը այրվեց եւ այլն եւ այլն։ Հենց վարեջքի ժամանակ արվածից կիսվեց եւ այրվեց։ Ահա, իսկ այս օտաչուները, իհարկե, արժանել են Ռուսաստանի հերոսի կոչումներին։ Իդեպ հետաքրքիր է, չէ՞, պարոն Ադբաշյան, մարդկանց ընկալում է առհասարակ հոգեբանությունը ավիավթարների հետ կապված, շատ հետաքրքիր վիճակագրություն կա, քիչ առաջ ուսումնասիրում էի ձեր այդ հարցազրույցից առաջ, շատ մոտավոր հաշվարկներ կան, որ տարեկան 50 միլիոն թռիչք է տեղի ունենում, մեկ օրվա ընթացքում մոտավորապես 140 000 թռիչք է տեղի ունենում ամբողջ աշխարհում, մեկ օրվա ընթացքում կարելի է պատկերացնել, որ ամեն մի պահի օդը այսպես ինքնաթիռներով է, հա, այսպես ցանցապատված, բայց իրականում այդ տարվա ընթացքում ընդամենը մի քանի ավիավթար է լինում, եւ աղմուկը այնպիսին է լինում, որ մարդիկ ընդհանրապես վախենում են նստել ինքնաթիռ եւ այլն եւ այլն։ Եվ շատ հետաքրքիր հաշվարկ կար, 1 միլիոն երրորդ հավանականություն, որ մարդը հանկարծ ինքնաթիռը վթարի է ընթարկվի, մարդը մահանա, բայց հոգեբանական վախը շատ ավելի ուժեղ է։ Ինչով է սա պայմանավորված։ Ստատիստիկան ուսումնասիրենք, կուխնյայում ավելի շատ մարդիկ զոհում են կամ ինքնաթիռների մեջ։ Մի հատ նախարար կար Հայաստանում, սովետական, իմ հետ կիսվում էր, էլ անունը չեմ ուզում տալ, ասում ամեն անգամ, որ նստում եմ օդանավ, ուշքս գնում է, ինֆարկտը պիտի խփի, նամանավանդ վայրիչքի ժամանակ։ Մյուս անգամ Մոսկվա գնում եմ միայն գնացքով, գնացքը հասնում է Լենինական, ես մտածում եմ, այ էշ, արդեն կլիներ Մոսկվայում, ինչի ես գնացքով գնում։ Ուրեմն ամեն մի անգամ կամ գնացքով էր գնում, մյուս անգամ ինքնաթիռով։ Դա ես կասեմ, որ ամենաանվտանգ տրանսպորտը դա ավիացիան։ Մեկ այլ հաշվարկ եկար, եթե մեկ 100-տական լինի, փողոցներով ավելի վտանգավոր է, քան օդանավը նստել ու տեղ հասնել։ Շնորհակալություն, պարոն Ադբաշյան, հետաքրքիր զրույցի համար։